Կնշեք դուք անձը ամբ ինչու եք դեմ այս նախաձեռնությանը, ձեզ համար ինչ խնդիրներ կարող է առաջացնել։ Ես կարծում եմ, որ այս շենքը նախ հուշարձանային տարածք է, ու ինքը փչացնում է միջավայրը։ Այս բանավանի տեսքն է փչացնում ինքը, պլյուս մենք ունենք համոզմունք, որ սա անօրինական։ Աստո աս առաջոն, աստո։ Տարապտեմ։ Ինչպես տեսնում եք այժմ ոստիկանները ուժի կիրառմամբ փորձում են բերման ենթարկել քաղաքացուն, բնակիչներից մեկը ջուր լցրեց ոստիկանության աշխատակցի գլխին։ Արա մարդու սիրտը վիրահատ, այմա կարա գիրպան խփես արի։ Ինչ է սա։ Բարի քաղաքական դանդաղ։ Ոչ մեկը դու շիբա չի խոսում այդտեղ։